Բարև հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ Ոնց եք։ Ուրեմն, եկեք խոսանք մի հատ հետաքրքիր թեմայի մասին, հետընտրական անհանգստություն կա, կարելի ասել, ԲՀԿ-ն, Բարգավաճ Հայաստանը իր 4%-ն է փորձում վերականգնի, բողոք են ներկայացրել, համաձայն չեն ընտրությունների արդյունքների հետ մի շարք կուսակցություններ, որքան հասկացա, Ուժեղ Հայաստանը քննարկում է մանդատները պահելու հարցը, հանրությունն ասում է մանդատները մի վերցրեք, մի մտեք Նիկոլի մոտ աշխատեք որպես պատգամավոր, ինչի հետ ես իհարկե համաձայն եմ, բայց դա իրանց որոշելիքն է, հատկապես այդքան էլ հեշտ չի հասնել այդտեղ, այդքան արդյունք գրանցել ու, բայց այնպես բարոյական ճնշում իրանց նկատմամբ կա, բավականին կիրճ ձևով իհարկե, բայց համենայն դեպս ճնշում կա։ Հակոբը Բադալյան, վերլուծաբան, լրագրող, իմ կողմից շատ հարգված է ինքը։ Հակոբն ասում է, չէ, մանդատները պետք է վերցնել։ Ես շատ խորությամբ չեմ հասկանում Հակոբը խիա տենց ասում, բայց Հակոբի խոսքը իմ համար շատ հեղինակավոր է եւ շատ ծանրակշիռ է, այնպես որ, նու, մտածում եմ, որ Հակոբն ասում է, որ դա լուրջ քայլ կլինի, իսկ այդ մանդատ դնելը մի քիչ ավելի շատ սենց ոնց որ տրենդի մեջ էլի ժողովրդական համակրանքին արժանանալու համար կարելի է, բայց լուրջ գործերը պահանջում են մանդատ վերցնել։ Ես չգիտեմ մի խոսքով, դրանք ուրիշ հարց են։ Ինչ եմ ես առաջարկում ու վերնագրել եմ այս հաղորդումը՝ սահմանադրական հեղափոխություն։ Ինչի մասին է խոսքը։ Ամենևին փոխաբերական իմաստով չեմ ասում եւ ամենևին ուտոպիստական բաների մասին չեմ խոսում։ Տեսեք ինչի մասին է խոսքը։ Ինչ ենք մենք ասում։ Ինչի 49% ձայն հավաքող ուժը պարլամենտում ստանում է 61 մանդատ։ Ինչի պիտի, չգիտեմ, երրորդ անգամ, երրորդ ժամկետ, 8 տարի իշխանավարելուց հետո վերարտադրվի իշխանությունը։ Ինչի պիտի իրավապահները այս աստիճան գործադիրից կախված լինեն, այս աստիճան ենթարկվեն Նիկոլին։ Ինչի պիտի ուսապարկերով լցված լինի պարլամենտը։ Ինչի պիտի մեր ժողովուրդը այս աստիճան պառակտվի իրար մեջ եւ այլն եւ այլն։ Ու էլի բազմաթիվ հարցեր։ Ինչի պիտի մի հոգի իր որոշումով Թրամփի միջանցք ստորագրի։ Ինչի՞, մի հոգի։ Ինչի պիտի մի հոգի պատերազմի ժամանակ միանձնյա բանակցի, միանձնյա բանակցի Պուտինի հետ պատերազմը կանգնեցնելու մասին, Մակրոնի հետ, Թրամփի մոտ գործուղի իր արտգործնախարարին ու նույնիսկ ազգային անվտանգության ծառայության փաստացի ղեկավարը այդ ամեն ինչի մասին չիմանա 40 օր շարունակ, որ տարբերակներ կան պատերազմը դադարեցնելու։ Ну, անverջ կարելի է ասենց ինչիներ ասել, սկսած մեր այս ընտրություններից, ու այս բոլորի պատասխանը մեկն է, որովհետև սահմանադրության մեջ այդպես է գրած։ Որովհետև այն սահմանադրությունը, որով մենք հիմա ապրում ենք, ոչ թե մեզ որպես ժողովուրդ, որպես ազգ, որպես պետություն բարձրացնում է, հղկում է, մշակման է ենթարկվում լավ իմաստով, այլ հակառակը, մեզ այլասերում է, մեզ փչացնում է, եւ փչացնում է մեր իշխանություններին։ Փչացնում է մեր իշխանություններին։ Այո, գրած է, որ իշխանության մեջ, չգիտեմ, դատարաններն անկախ են, ազատ են, բայց մեխանիզմներ կան, որով դատարանները անկախ ու ազատ լինեն։ Այո, գրված է, որ պարլամենտը վերահսկում է գործադիր մարմնին։ Այնինչ պարլամենտը ձևավորվում է մի հոգով, երեք հոգով։ Հենց հիմա այն ինչ հրապարակվել է, լավ, եթե Ծառուկյանի ձայներն էլ վերականգնվեն, Ծառուկյանով, Քոչարյանով, Սամվել Կարապետյանով, երկքաղաքացի, եւ Նիկոլ Փաշինյան, 4 հոգով 101, մինիմում 101 մանդատի տեր են դառնում։ Էսի մի գրած է մեր սահմանադրության մեջ։ Դու հա ասա, որ գիտես ինչ կա, պարլամենտը նրա համար է, զարգացած երկրներում ունենց, որ պարլամենտը վերահսկում է վարչապետին։ Այն գետ պարլամենտն ում շունն է վերահսկի վարչապետին։ 4 հոգի մարդ են, 4 հոգի տվին իրար, ամեն մեկը իր մոբիլիզացրած ընտրազանգվածով, ինչ որ արդյունքի են հասել, խախտումներով, խարդախություններով, սպեկուլյացիաներով, մանիպուլյացիաներով, դա լիքը ացիա կա էլի։ Ու ստացել ենք այս արդյունքը, ինչի, որտեվ այդպիսին է մեր սահմանադրությունը։ Իրականում հեղափոխություն ասվածը, Իսկ խելոք մարդիկ ասել են սա։ Հեղափոխություն ասվածը դա հասարակարգի փոփոխությունն է։ Դա իշխանությունների փոփոխությունը չի։ Հա, մեր ժողովրդի վրա էդի ծախեցին որպես իշխանությունների փոփոխություն։ Թավշյա, ոչ բռնի եւ այլ եւ այլն։ Այն այդ հեղափոխություն դա հասարակարգի փոփոխությունն է, խորքային փոփոխություններ են երկրում, մշակույթում, կենսակերպում, իրավական, կառավարման, պետական համակարգերում, քաղաքական համակարգերում։ Դա լրջագույն փոփոխություններ են։ Մենք հեղափոխություն ապրել ենք։ Ոչ։ Եղել է իշխանափոխություն, հա։ Մի երկու բան խելքի է եկել, այո։ Մեծ-մեծ բաներ կորցրել ենք, փորձանքի ենք եկել, այո։ Ոնց է այս հարցը լուծվում։ Սահմանադրություն փոխելով։ Այսքան քաղաքական ուժեր ունենք։ Այսքան մեր ուժերի մեջ իրավաբաններ կան, ավելին, Էդմոն Մարուքյանը իրավաբան, Արման Թաթոյանը իրավաբան։ Էլ ով ունենք թեկնածուների մեջ իրավաբան։ Միտս չի գալի։ Բայց ամեն մեկն էլ լրջագույն իրավաբան դեպուտատներ ունեն, թեկնածուներ ունեն համենայն դեպս, խորհրդատուներ ունեն։ Մեկի մտքով չեք անցնում, ժողովուրդ, մեկի մտքով չի անցնում, որ եկեք կարող է սահմանադրությունը փոխենք։ Կարող է իսկականից հեղափոխություն անենք երկրում խորքային, որովհետև այդ հասարակարգի փոփոխությունը, քաղաքական պետական կարգի այդ փոփոխությունը իրավական տեսանկյունից կոչվում է սահմանադրական կարգի փոփոխություն։ Սահմանադրական կարգը որտեղ է ամրագրվում։ Սահմանադրության մեջ, որտեղ ոչ միայն հռչակագրային բարեմաղթանքի ձևով, կենացի ձևով գրած է, որ սենց պետք է լինի, այլ նաև մեխանիզմներ է հստակ նշվում, որոնք երաշխավորում են, որ այտենց կլինի։ Այսինքն, երբ որ գրել ենք, օրինակ, որ սահմանադրության անփոփոխելի հոդվածն է, երկու հոդված կա անփոփոխելի։ Եվ մի հոդված էլ, որն ասում է, որ այդ երկու հոդվածը անփոփոխելի են։ Դա մեկը, որ Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն է, սոցիալական, իրավական, ժողովրդավարական եւ անկախ։ Մեկ այդ հոդվածն է։ Մյուսը, որ ասում է, իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Հիմա գրած է բարեմաղթանքով։ Տակը որ կարդում ես, իշխանությունը որտեղ է պատկանում ժողովրդին։ Օրինակ, այդ երկրորդ հոդվածն ասում է, ժողովուրդն իր իշխանությունն իրացնում է ընտրություններով, այս ընտրությունների ժամանակ իրոք ժողովուրդը իշխան էր։ Գնաց որոշեց երկիրը ով պետք է ղեկավարի։ Այո, ընտրություններով։ Հանրաքվեներով, հանրաքվեի երեսները չենք տեսել։ Արդեն մի քանի տասնամյակ մենք հանրաքվեի երես չենք տեսել։ Այսինքն ժողովուրդը իր իշխանությունը չի իրացրել, չէ՞, հանրաքվեով գոնե։ Տեղական եւ պետական ինքնակառավարման եւ սահմանադրությամբ նախատեսված այլ պետական մարմիններով։ Լավ։ Կարդացինք, չէ՞, ինչա գրած։ Ну, ցիտեցի, լավ։ Մեկ էլ ներքևը 200 չգիտեմ որ հոդվածն է։ Ասում է հանրաքվեի համար, որպեսզի օրինակ նոր սահմանադրություն հանրաքվեի դնի ժողովուրդը, 200 թե 300 հազար ձայնա ստորագրահավաք անում, ստորագրություն է հավաքում եւ դիմում է խորհրդարանին, պարլամենտին, որպեսզի պարլամենտը 3/5-ով, 2/3-ով հաստատի հանրաքվեի դնելու հարցը։ Գրած է, որ ժողովուրդը նախաձեռնում է հանրաքվե, բայց պարլամենտն է ասում այդ հանրաքվեն ըլնի թե չէ։ Ստե որտեղ է ժողովրդավարություն, ստե որտեղ է ժողովրդի իշխանություն։ Եթե հանրաքվեն էլ պետք է խորհրդարանն ասի ժողովրդի կողմից առաջ քաշված, այդ նույն հանրաքվեն պարլամենտի կողմից առաջ քաշված էլի խորհրդարանը պետք է ասի։ Իմ իշխանությունը դե որտեղ է։ Ժողովրդի իշխանությունը դե որտեղ է։ Այսինքն մեխանիզմ չկա։ Վերևը հռչակագրային գրած է, որ ժողովուրդը կարա նախաձեռնի ու հանրաքվե անի, բայց տակ ասում է չէ։ Հենց որոշես, կգաս կհարցնես պարլամենտին, նույնիսկ 300 հազար ձայն հավաքելու դեպքում, նույնիսկ 500 հազար ստորագրություն հավաքելու դեպքում կգաս կհարցնես պարլամենտին, պարլամենտը թույլ կտա կանես, չէ, չէ։ Մեր սահմանադրությունն է։ Ամենագրած, ամենագրած։ Պարլամենտ էլ ովքեր են։ 4 հոգուց կա, 4 հոգու թիմերը։ Եվ այս 4 հոգին ոնց ասել, այդ թիմերը տենց էլ անելու են։ Այսինքն ըստ մեր սահմանադրության, որպեսզի քաղաքացին 500 հազար ստորագրություն հավաքելուց հետո հարցը տանի հանրաքվեի, նոր սահմանադրության մասին եմ խոսում։ Պետք է այս 4 հոգին դաբրո տան։ Հենց այս 4 հոգու անունները չի գրած, բայց տեխնոլոգիան այնպիսին է, որ սա է մեր սահմանադրությունը։ Սրանից ոչ աջ կարաս անես, ոչ ձախ։ Ուրեմն ինչ պետք է արվի, հարգելի քաղաքական ուժեր, հարգելի հանրային գործիչներ, հարգելի քաղաքացիներ, Հատկապես Երևանում, որ 42%-ով ընդամենը Նիկոլ Փաշինյանին ձայն տվեցիք, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որ 50%-ից պակաս ձայն տվեցիք Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն իշխանափոխության պահանջ մարդկանց մոտ կա։ Մարդկանց մոտ կա իշխանափոխության պահանջ։ Ձեր ցավը տանեմ։ Նույն բանն ա լինելու այդ իշխանափոխությունից հետո։ Պետք է գլխանց դեմից սահմանադրությունը փոխվի, որ այս սահմանադրությամբ ոնց էլ անես, գործող իշխանությունը վերարտադրվելու է։ Դրա համար Սերժ Սարգսյանը անցած 21 թվականի ընտրություններին ասում էր պետք չի մասնակցել, բայց այսպես վերջը փոշմանեցին, մասնակցեցին, սիրտը կախ։ Իսկ այս ընտրություններին ընդհանրապես չմասնակցեց։ Գիտես խի, որովհետև հաշվարկ ունի այդ մարդը, գիտի, հնարավոր չի։ Անհնար է այս սահմանադրությամբ գործող իշխանություններին փոխել։ Անհնար է։ Մարդը դա գիտի։ Հիմա լավ, կարանք անենք, սահմանադրությունը փոխենք։ Մենք հնուց խոսացել ենք սահմանադրության մասին, կան քաղաքական ուժեր, որ նույնպես խոսացել են սահմանադրություն փոխելու մասին։ Հանրային դաշինք նախաձեռնող խումբ կա, որը անհատներ կան սրտացավ, որոնք սահմանադրությունը փոխելու հետ կապված էլի դիմել են տարբեր քաղաքական ուժերի, լրատվամիջոցների եւ այլ եւ այլն։ Հիմնականում դրա ժամանակը չի, առջևում ընտրություններ են եւ այլ եւ այլ եւ այլ։ Հիմա վсё, անցավ, չէ՞ ընտրությունները։ Անցել է ընտրությունները։ Կարաք այս գաղափարի շուրջ հավաքվեք։ Ու գիտեք, սա ինչով է նաև հեղափոխություն պլյուս իշխանափոխություն։ Որ այդ սահմանադրությունը հանրաքվեի դրեցինք ու անցանք, անցավ սահմանադրությունը, հարգելի քաղաքական ուժեր։ Այդ օրը գնում ենք Նիկոլ Փաշինյանին ու իր պարլամենտին, ասում ենք ժողովուրդ, ցրվեք, նոր ընտրություններ պետք է անենք, նոր սահմանադրությամբ։ Այսինքն, առաջարկս հետևյալն է. համայն հայությանը, հանրությանը, քաղաքական ուժերին, ժողովուրդ ջան, եկեք նոր սահմանադրություն գրենք, նոր սահմանադրություն դնենք հանրաքվեի, այնքան լավը գրենք, որ ժողովուրդը այո քվեարկեն այդ հանրաքվեին, գանք Նիկոլին ասենք, էլ հավաքվի գնանք էլ։ Էն հին սահմանադրությունն ա քեզ պաշտպանում, պահում, երրորդ ժամկետ բերում, էլ չկա այդ հին սահմանադրությունը։ Ավելի խելոք բան չեմ կարող առաջարկել։ Կասեք, ինչքան խոչընդոտներ կան այս ճանապարհին, այո, կան, բա երկիր կառուցելը դժվար է։ Մի երեխա ունենալու համար հələ գնացեք մայրերին հարցրեք, այդ 9 ամիս հղիությունը, դրանից հետո այդ երեխեքի համար անհունքուն գիշերները, ինչքան ծանր է անցել։ Խի հեշտ է, հեշտ չի։ Բա ուզում եք երկիրը սենց միանգամից մանանայի պես թափվի գլխներիս ու ամեն ինչ օքեյ։ Երկու սահմանադրական հոդված կա, որոնք անփոփոխ են, այսինքն բացարձակ են։ Մնացած բոլոր սահմանադրական հոդվածները կարելի է փոխել։ Ճիշտ է, ճիշտ է։ Հիմա եթե նոր սահմանադրություն ենք առաջարկում, հեսա մանրամասներին կանդրադառնամ։ Մի 5-10 րոպե էլ դիմացեք։ Այդքանից կավարտեմ էլի։ Եթե նոր սահմանադրություն ենք առաջարկում, ապա այն հին սահմանադրության ոչ մի դրույթ կարանք չպահենք։ Ոչ մի դրույթ։ Պահում ենք մի բան. Հայաստանը անկախ, ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական, էլ ինչ կար։ Ոչ, ազատ երկիր է, էսի մեկ, եւ երկրորդ հոդված։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին, անհատի կամ խմբի կողմից իշխանության զավթումը հանցագործություն է, ժողովրդի իշխանությունը իրացնում է տ-տ-տ-տ հանրաքվեներով։ Всё։ Հանրաքվեով իշխանությունը իրացնում ենք, իրացնում ենք։ Գնացինք հանրաքվեի։ Всё, գնում ենք հանրաքվեի։ Ստե մի հատ հարց կա, որ կարան ասեն, ախպեր Նիկոլն էլ ա տենց բան ուզում անի, եթե տենց հարց կլինի, ես ասեմ, մենք որպես հիմնադիր ազատակարգ քաղաքական միավոր կամ ոչ ֆորմալ կուսակցություն, մենք սահմանադրության նախագիծ դրել ենք, Նիկոլը հələ այդ նախագիծն էլ չի հրապարակել։ Սրա մասին չի խոսքը։ Նիկոլը տենց բան չի գրելու, որ իրա շահերին վնաս լինի։ Ու տենց բան չի գրելու, որը Ադրբեջանի հետ հարմար չլինի։ Այնպես որ չենք նստում սպասում, Նիկոլը մի օր բերի, մենք ասենք այո կամ ոչ։ Մենք ինքներս հայ քաղաքական միտքը, որքան էլ որ քննադատում ենք, հայ ժողովուրդը, հայ ինտելիգենցիան, հայ աշխատավորը, էլ ոնց ասեմ, այդքան արժանի է, որ ոչ թե նստենք մենք ասենք այո կամ ոչ, այլ մենք բերենք, առաջարկենք մեր տարբերակը։ Սահմանադրությունը պիտի փոխվի։ Ընդ հռչակագրի հարցն է, մի հատ լուծում եմ առաջարկում, սա իմ անձնական կարծիքն է, որովհետև հեսա շարունակությունում կտենաք, որ ես այս գործի մեջ մի պուճուր մասնիկ պիտի լինեմ ընդամենը, եթե լինեմ։ Ну, պիտի լինեմ, չեմ կարող չլինեմ, բայց մի որպես մի պուճուր մասնիկ։ Հիմա նայեք, նախաբանի հարցը կարա խանգարի, օրինակ հիմա Նիկոլը որ սահմանադրություն ա բերում, բերում որ նախաբանի միջից անկախության հռչակագրի մասին հղումը հանի։ Ես նույնիսկ կառաջարկեմ, այդ օրը, հանրաքվեի օրը, երկու, մի հատ տեքստ ենք առաջարկում, մի հատ այդ հռչակագրի հարցը փոխել, թե հռչակագիրը թողել։ Երկու հատ։ Ժողովուրդը թող հանրաքվեով էդի հաստատի։ Օրինակ ես սենց առաջարկ եմ անում, որ չխանգարի, այսինքն այդ Ադրբեջանի պահանջը մեր ճիշտը փնտրելու եւ ճիշտը գտնելու, մեր ճիշտ կարգը ապրելու, որոշելու հարցում մեզ չխանգարի։ Ոչ ասեկոսեների, ոչ շահարկման, ոչ մի բանի առիթ չդառնա։ Այդ կարանք ընդհանրապես որպես առանձին հարց դնենք հանրաքվեի։ Նախաբանում պետք է լինի հռչակագիրը, թե չպետք է լինի։ Թող էդի գնան որոշի ժողովուրդը կամ դրա շուրջ թող առանձին քարոզարշավ տանեն տարբեր ուժեր։ Մեզ պետք է նորմալ մարդավարի սահմանադրություն։ Իրավաբաններն ունենք, սահմանադրագետներն ունենք, չնայած շատ դժգոհ եմ, լավ, ձեր նրանք էլ կասեն մենք է բժիշկներից ենք դժգոհ։ Մի խոսքով, ժողովուրդ, պետք է հավաքվենք։ Քաղաքական ուժերը, քաղաքական գործիչները, հանրային գործիչները իրանց արժեքային եւ քաղաքական, այսպես ասած, կարծիքը, տեսանկյունը կամ պատվերը կներկայացնեն։ Այ մենք սենց ենք պատկերացնում։ Իրավաբանները, սահմանադրագետները իրանց կարծիքը կներկայացնեն, բայց սահմանադրագետներն ու իրավաբանները այդ ամեն ինչին, այդ քաղաքական պատկերացումներին եւ այլն մի սուարուն կտան ու կդառնա նոր սահմանադրություն։ Սկզբում կորոշվեն հիմնական սկզբունքները։ Օրինակ, իշխանությունը թևերի բաժանված պետք է լինի, թե պետք է լինի միաձուլված։ Անգլիական մոդել, իշխանությունների միաձուլման մոդել։ Թագավոր ունեն, իրանց թույլ են տալի։ Հիմա կարող է մեկ էլ որոշենք, որ պետք է միաձուլված լինեն։ Բաժանված են, բաժան։ Սուբսիդիարության սկզբունք հարգվում է թե չէ։ Տեղական ինքնակառավարում, մարզային ինքնակառավարում, ռեգիոնալ ինքնակառավարում եւ հանրապետական կառավարում, կենտրոնական կառավարում, մակարդակների բաժանում են թե չէ։ Մի քանի սկզբունք, բանակի հետ կապված եւ այլն, մի քանի սկզբունք, ոտից գլուխ մի 30-ից 50 հոդված։ Ոչ ավել։ 30-ից 50 հոդված։ Նույնիսկ կարելի է մեծ-մեծ հոդվածներ գրել, ամեն հոդվածի մեջ մի քանի կետ լինի։ Օրինակ, բայց էլի եմ ասում, սա իրավաբանները եւ այլն, սահմանադրագետները կասեն։ Ոնց է որոշվում այդ ով պիտի որոշի, որովհետեւ դա կարևոր հարց է, ով պիտի որոշի, ինչ իրավունքով պիտի որոշի։ Ինչի օրինակ Արման Թաթոյանը պիտի սահմանադրություն գրի, Մանասյան Հակը գնա քվեարկի։ Որովհետեւ կազմում ենք ցուցակ, սահմանադիր ժողով, սահմանադիր ժողով, դա մարդիկ են, ովքեր որոշում են սահմանադրությունը։ Այդտեղ կան համ մասնագետներ, համ քաղաքական, համ։ Ենթադրենք մի 30-50 հոգի, թեև շատ է, 3 հոգին էլ կարան սահմանադրություն գրեն, բանց, ենթադրենք մի 30-ից 50 հոգի։ ԱՄՆ սահմանադրությունը 30-ից 50 հոգով են գրել։ Այն թվերին, որ вообще աշխարհում սահմանադրություն չկար։ Հիմա ինչքան այդ գիտությունը զարգացել։ Որոշակի ձևով քվեարկում ենք, համաժողովրդական քվեարկություն ենք անում, կամ օնլայն քվեարկություն ենք անում։ Քվեարկում ենք, ընտրում ենք այդ 50 հոգուն, ովքեր են, որ պիտի սահմանադիր ժողովի անդամ լինեն։ Սահմանադիր ժողովի անդամները ամեն հոդված կամ 2-3 հոդված գրելուց, քննարկելուց գալիս են լրատվամիջոցին։ Օրինակ, ենթադրենք որոշում է, երկիրը պիտի լինի նախագահական, թե խորհրդարանական։ Մի շաբաթ, 10 օր կան մի քանի սենց կարևոր հարցեր, շատ կարևոր հարցեր, որոնք ասենք, չգիտեմ, մի 5-7 հոդված սենց շատ կարևոր հոդվածներ են։ Այս որոշը կամ պարլամենտը պիտի լինի երկպալատ, թե միապալատ, կամ Սփյուռքը պիտի երկքաղաքացիները պիտի ունենան առանձին մանդատներ, թե չպիտի ունենան։ Սենց հարցերը օրեր շարունակ եթերում, հարցազրույցներով, դեբատներով, հանրային կարծիքը լսելով, հայտարարում է, այսօր քննարկում ենք, ենթադրենք, նախագահական թե խորհրդարանական։ Մի շաբաթ 10 օր էդի քննարկեցինք, այն մյուս 10 օրը քննարկում ենք։ Ամբողջ ազգը մասնակցում է այս քննարկումներին, լսում է, սովորում է, իրավաբանները ներկայացնում են, սահմանադրագետները ներկայացնում են, քաղաքական գործիչները ներկայացնում են, քննադատում են, ուժեղ եւ թույլ կողմերը ամեն արգումենտի ներկայացնում են։ Մի խոսքով, մի գործընթաց, քաղաքական մեծ գործընթաց, որի անունը կդնենք սահմանադրական հեղափոխություն, երկիրս, այն մարդիկ, ովքեր եկան, Նախ բարձր մասնակցություն ցույց տվեցին, 59%, համարյա 60%։ Այս մարդիկ արժանի են, որ մի հատ լուրջ, մեծ քաղաքական գործընթաց գնա երկրում, իրանք էլ լինեն դրա մասնակիցն ու ականատեսը։ Էս ժողովուրդը արժանի է դրան։ Եվ իմ կարծիքով էլիտաները ավելի ֆունդամենտալ, ավելի մեծ բան չեն կարող տալ մեր ժողովրդին, քան նոր, ճիշտ, լավ սահմանադրությունն է։ Ոչ թե իշխանությունները դա պիտի անեն, ովքեր արդեն իշխում են ու նրանք գրելու են այնպես, ոնց որ իրանց ա ձեռ տալի։ Ոչ թե դրսից մեզ պիտի թելադրեն, օրինակ, Ադրբեջանից կամ Եվրամիությունից կամ Ռուսաստանից։ Մենք ինքներս պիտի հավաքվենք, քարը փեշներիցս թափենք, նստենք, լծվենք այս գործին։ Հոդված առ հոդված, հատկապես ասում եմ 7-10 հոդված կլինի, որ շատ կարևոր է։ Հանրային քննարկում ամիս, ամիսներ շարունակ ներկայացնում ենք, բացատրում ենք, սահմանադիր ժողովը որոշումը կայացնում է, սահմանադրությունը ամբողջացնում է, ստորագրահավաքը անում ենք, եթե օնլայն լինի, նույնիսկ կարանք մի քանի հարյուր հազար, 300 հազար, 400, 500 հազար, ստորագրահավաքը անում ենք, դիմում ենք իշխանություններին, դա կարա տևի 6 ամիս, դա կարա տևի մի տարի, դա կարա տևի 2 տարի, բայց այսօր որ սկսենք, 2 տարուց ավել չի տևի։ Դիմում ենք գործող իշխանություններին, ասում ենք, ընկեր, այսքան ստորագրահավաքով իշխանությունը պատկանում է ժողովրդին, այսքան ստորագրահավաքով այդ ժողովրդի իշխանությունը պահանջում է հանրաքվե։ Ըստ օրենքի պիտի պարլամենտը 2/3-ով հաստատի, կհաստատի լավ, չի հաստատի, ասում ենք, ընկեր, մեզ համար մեկ է, ձեր պարլամենտը այլևս կասկածելի, վիճելի պարլամենտ է, վիճելի սահմանադրության։ Մենք նորը ստեղծել ենք եւ մեծ ժողովրդական աջակցություն ու լեգիտիմություն ունի։ Հասնում ենք դրան, բացատրում, ներկայացնում ենք։ Բոլոր քաղաքական ուժերը սրան մասնակցում են։ Բոլոր քաղաքական ուժերից ստեղ մասնակցություն ա լինում։ Բոլոր հանրային շերտերից ստեղ մասնակցություն ա լինում, բոլոր ոլորտերից մասնակցություն ա լինում։ Ստեղ հազար հատ բան ենք քննարկելու, մեծ վեճեր ա լինելու ստեղ, մեծագույն վեճեր։ Խռովելու ենք, թշնամանալու ենք, բարիշելու ենք, հաշտվելու ենք, բայց ստեղծում ենք նոր սահմանադրություն։ Դնում ենք հանրաքվեի։ Հանրաքվեն որոշեց, որ այդ սահմանադրությունը ճիշտ է, իսկ եթե մենք լավը ստեղծենք, շատ լավը ստեղծենք, ժողովուրդը դա կընդունի, Մերսի Նվարդ ջան, մերսի։ Ճիշտն ասած մտածում էի գրեմ քեզ, զանգեմ քեզ, ասում էի ոնց կգնահատական կտաս, որովհետև Նվարդի կարծիքն էլ ինձ համար ընդհանրապես հանրային դաշտում լուրջ է։ Միշտ չեմ, որ դրա մասին խոսում եմ, բայց իմ համար դա կարևոր էր, այս գնահատականը կարևոր էր։ Ուրիշ բան չկա անելու։ 2 տարի հետո, մի տարի հետո, ես կարող եմ մինիմում ինձ թվում է մի տարի պետք է։ Մարդ կա կարող ասի 6 ամիս։ Սա դնում ենք հանրաքվեի եւ հայտարարում ենք ընտրություններ երկրում նոր սահմանադրական կարգով, որտեղ էս ամբողջ հիբրիդային բան, Եվրոպային դուր գա, սրան դուր գա, նրան դուր գա, այ հարթ մեր հələ սկզբում մեզ պիտի դուր գա։ Չնայած տես չի, որ մենք լավ բան ստեղծենք, Եվրոպան ասելու է, այս ինչ եք արել։ Տես չի լինելու։ Լավ բան ստեղծենք, Եվրոպան կասի, լավ, ձեզ տես դուր է գալի, հա, լավ։ Որ լավ բան ստեղծեն, Ռուսաստանը կասի, ձեզ տես դուր է գալի, հա, գնացեք արեք, այ ախպեր։ Դուք ձեր ներքին հարցը։ Ալիևի հետ ինչ կա, Ալիևին այդ նախաբանի հարցն է, այդ էլ առանձին կդնենք։ Մի հատ հարց էլ էդ կլինի։ Համաձայն եք, որ անկախության հռչակագիրը հանվի, համաձայն եք, որ մնա։ Օրինակ եմ ասում, կարող է մարդիկ գան ասեն համաձայն չենք, սենց, էդի հարցի դնելու չի, էդի չի փոխվում եւ վերջ։ Էս տարբերակն էլ կարա լինի, բայց դա արդեն քաղաքական պրոցեսների, բանավեճերի, քննարկումների առարկա է։ Ես այն տարբերակն եմ նախընտրում, որ մեծ գործը չտուժի, նոր սահմանադրության ստեղծումը չվիժեցվի նախաբանում եղած երկու բառի համար։ Հազար ներողություն, որ սենց եմ խոսում, որովհետև ինձ համար Հայաստանի Հանրապետության ծննդյան վկայականը ոչ թե 91 թվականի անկախության հռչակագիրն է, այլ 1918 թվականի այն խեղճ ու կրակ գիրը, որ վсё, ցարական Ռուսաստանը քանդվել է, մենք մնում ենք բանը, հայկական գավառների վրա որպես իշխանություն։ Այդ խեղճ ու կրակ գիրը, այդ ախպեր մեր ծննդյան վկայականը։ Ով ասեց, որ մեր ծննդյան վկայականը, այո, մեր երկիրը, Քրիստոս որտեղ ծնվավ։ Գոմում, ախոռում ծնվավ։ Բոլորը պատկերացնում էին, որ Աստծո որդին պիտի ոսկե ջրած, ադամանտազարդ ինչ որ սրահներում ծնվի։ Չէ, ախպեր, գոմում ծնվավ։ Անասունների մեջ ծնվավ, անասունների հետ ծնվավ։ Հետո մեր երկիրն էլ տենց է ծնվել, գոմում է ծնվել։ Մեր անկախության հռչակագիրը տենց փառահեղ բան չի, ասում է, գրած է երկու տող, ասում է, всё, անտեր է մնացել, Կովկասը, ցարական Ռուսաստան, չկա, հայկական գավառների վրա մենք մնում ենք որպես իշխանություն։ Ահա։ Պրիտոմ էդի ամսաթիվն էլ տարբեր է, ընդունում ենք, որ եղել է մայիսի 28-ին։ Բայց դրանից առաջ մաքուր ծննդյան ցավերով, երկունքի ցավերով ու արյունով եղել է Սարդարապատ, եղել է Ղարաքիլիսա, եղել է Բաշապարան, մաքուր, որտեղ ղարաբաղցիները առաջի շարքերում են եղել ու հենց պատրաստել ղարաբաղցիների մոտիվն ա եղել, Մելիք-Բեկ Փիրումյան եւ այլն։ Նրանց մոտիվացիան ա եղել, որ դեմ ենք տվել, ոչ թե նահանջել են։ Էս էլ ուղղակի էլի ձեռի հետ։ Էս ա, ձեր ցավը տանեմ։ Էդ ա իմ համար ծննդյան վկայական։ Դրա համար էլի, էս մեծ գործը պիտի արվի, բայց էլի դոգմա չի, ես ոչ ճշմարտության գագաթնակետ եմ, ոչ էլ Աստծո խոսքն եմ ստե ներկայացնում։ Թեև կարծում եմ Աստծո շունչը կա այս խոսքիս մեջ։ Որոշում ենք, ու սա անում ենք։ Մեդիա ռեսուրսներին տիրապետում են քաղաքական, մի քիչ կարա Սերժ Սարգսյանի հետ կապված խնդիրներ լինի, ինչի որտեվ կասեն, էսի Սերժի գրած սահմանադրություն, ախպեր ում գրածնա որ ա։ Հիմի պետքա վերանայել։ Պետքա վերանայել։ Էն Շուրիկի ասաց, Սերժ Սարգսյանի համար եմ սա հատուկ ասում ու հանրապետականների։ Շուրիկը Նինայի դեպքում ոնց ասում։ Ասում է, ես եմ Նինային փախցրել, միամիտ օգնում է փախցնում են։ Ես եմ նրան փախցրել, ես էլ նրան հետ կբերեմ։ Ահա, Սերժ Սարգսյանն էլ թևերը քշտում է, իրա կադրերով, իրա կոլեգաներով, ինքն է խառնվում էս, սաղ են խառնվում էս թեմայի մեջ։ Ով չի ալարում, ով տաղանդ ունի, ով մասնագիտական պատրաստվածություն ունի, ով նյուխ ունի, հոտառություն ունի այս թեմաների հետ կապված, կպնենք էդի անենք, մի հատ սահմանադիր ժողով ենք ձևավորում ընտրություններով, այդ թվում օնլայն, ես ասում եմ, հնարավորինս մեծ մասնակցություն ապահովելով։ Եվ այդ հարցով սկսում ենք զբաղվել։ Սրանից լավ հեղափոխություն չի կարելի կազմակերպել։ Խաղաղ, բարի, հանդարտ, թավշյա, ինչ թավշյա այ մարդ։ Ինչ թավշյա, խի պիտի հերթը հասնի, թավշյա, թե ոչ թավշյա։ Սիրուն, սահմանադրությունը երկու հոդված ունի, միայն այդ երկու հոդվածի վրա հիմնվելով։ Իրավաբանները կասեն, Հայկ ջան, բա այս հոդվածը թույլ չի տալի, այս հոդվածը սենց, այն հոդվածը սենց, ախպեր, այդ սահմանադրության մեջ երկու հոդված կա, որը անփոփոխելի է, որը անջնջելի է։ Այն մնացածը կարելի է փոխել։ Ուրեմն հիմնվելով այդ երկու հոդվածի վրա ստեղծում ենք նոր սահմանադրություն։ Всё։ Ներկայացնում ենք հեղափոխությունը։ Всё։ Հանրաքվեով էլ անցնում է։ Նիկոլենց ասում ենք, տղեկ, դուրս եկեք։ Դուրս եկեք կամ էլ նորից ընտրության մասնակցեք, բայց ոչ Նիկոլով։ Եկեք մասնակցեք։ Կարանք այսքան բան անենք, կարանք կազմակերպենք, ինձ թվում է կարանք։ Մտածեք այս մասին, խնդրում եմ այս տեսանյութը տարածեք, հատկապես քաղաքական ուժերին։ Խնդրում եմ ձեզ պրագմատիկ մի դիրքավորեք, որ արա դե դժվար, ես իմ ավելի լավ, մանդատը կվերցնեք, չեք վերցնի, կմտնեք պարլամենտ, չեք մտնի։ Եթե լծվեցիք այս մասշտաբային մեծ գործին, երկրի հիմքերը դնող, երկրի հիմքերն ամրացնող այս մեծ գործին, եթե լծվեցիք այս գործին, ոչ մեկ ձեզ չի ասելու մանդատը խի եք վերցրել, մանդատը խի եք դրել, ինչի միտինգ չեք անում, ինչի փողոց չեք փակում, ոչ ոք ձեզ չի ասելու։ Ոչ մի նենց ռիսկային բան չեք անելու, որ գան ձեր ձեռից սեփականություն վերցեն։ Սեփականություն կվերցեն։ Սահմանադրության մեջ սեփականության իրավունքը նենց ենք ամրագրում, որ վաղը մի բան էլ պետությունը փոխհատուցում տա։ Եթե սխալ է, խլե, զոռբայությամբ է պետությունը խլե, վաղը փոխհատուցում է տալի, կամ քո սեփականությունը քեզ է վերադարձնում։ Իրար եկեք, ախպեր։ Խառնվեք ձեր կադրերին, ձեր կադրային բազան, մենակ նենգ բան չանեք, հետին մտքով, կռիսական, տենց բան չանեք։ Եթե ուզում եք իսկականից երկրի համար, քելեք էս քայլն անենք, երկրի ֆունդամենտը ձգենք, ամրացնենք, այտենց էլ լինում է, չէ, հին տուն ա, բան ա, ֆունդամենտը մակերեսային ա, խորացնում են, եկեք անենք։ Սա եմ առաջարկում։ Եկեք էսի սարքենք օրակարգ։ Ու էսի նես չի, որ ես մեր տնից եմ բերել այս գաղափարը։ Համոզված եմ բազմաթիվ քաղաքական գործիչների ուղեղում էսի նստած է, բայց թե հիասթափությունը, թե չգիտեմ ինչ, թույլ չի տալի, որ ասեն, հա, դե քել անենք։ Մտածում են, որ չի լինի, մտածում են, որ հնարավոր չի։ Հնարավոր է։ Հնարավոր է։ Չի լինի չլսեն, չենք կարա չլսեն։ Այդպես բաներ մի ասեք, հելեք անենք։ Ես էլ պատմեմ ու ավարտենք։ Էրեբունիում, Էրեբունի հիվանդանոցի ռեանիմացիայում հերթապահ եմ, ուսանող եմ։ Երկրորդ կուրս եմ, երրորդ կուրս եմ, մի խոսքով։ Մեկ էլ բուժքույր եմ, ուրեմն տրուբկայով, ինտուբացիոն տրուբկայով հիվանդը արհեստական շնչառության ապարատին է կցած, ժամանակ առ ժամանակ պարբերաբար պետք է հատուկ ածսոսով այսպես ներծծել այդ տրուբկայից ներքև շնչափողում եղած խորխը, որ արտադրվում է, դե կոմայի մեջ հիվանդը չի կարա հազա, բան չի կարա անի, պետք է շնչուղիները մաքրել։ Ահագին բան դե, հա, շատ արագ պետք է անես, անջատես ապարատից մի քանի վայրկյան, շուտ մաքրես, նորից միացնես ապարատին։ Այդ մաքրելու ընթացքում էլ հազա դրդվում բան, սենց։ Մի խոսքով դա բավականին տենց, նու համենայն սկսնակի համար, կյանքում այդ բանը չտեսածի համար։ Մեկ-երկու անգամ տեսնում եմ ոնց է բուժքույրն անում, մեկ էլ երրորդ անգամ նստած եմ պոստում, հետևում եմ ինչ անում, ոնց անում, գործի է դնում անում եմ, չի դնում չեմ անում։ Մեկ էլ մոտեցավ, որ պիտի բացի, մեկ էլ սենց նայեց ինձ, ասեց. «Կուզես դու մաքրես, այդ ածսոսն անես»։ Ասի կյանքումս չեմ արել։ Ասեց ես քեզ չեմ հարցնում, արել ես, չի արել։ Ասում ուզում ես անես։ Ասեցի հա, ասեց դե արի արա։ Ինքը գլխից կանգնած, որ հանկարծ մի բան չէ պետք չլինի, շատ արագ։ Դրանից հետո արդեն սովորացրել էր, իրանք իրանց հանգիստ նստում էին, մենք որպես ուսանող շատ արագ օպերատիվ այդ գործողությունն անում էինք։ Չգիտեմ ինչքանով էր տեղին այս պատմություն պատմելը, բայց ուսանողական տարիներից ու հատկապես Էրեբունի հիվանդանոցում այդ պրինցիպը կար։ Քեզ չէին հարցնում, կարում ես թե չես կարում, քեզ հարցնում էին, ուզում ես թե չես ուզում։ Որովհետև ցանկության դեպքում ամեն ինչ կարելի է սովորել ու ամեն ինչ կարելի է իրագործել, բայց ցանկության դեպքում, մոտիվացված լինելու դեպքում։ Հիմա այդ հարցը եկեք մոտենանք սենց էրեբունիական ստիլով։ Ուզում ես անես, թե չես ուզում անես։ Ես ուզում եմ։ Դուք ուզում եք, գիտեմ դուք էլ եք ուզում։ Հիասթափված եք եւ այլ եւ այլ։ Շուխուր արեք։ Ընդամենը մտնցնենք այս հարցը օրակարգ որպես գլխավոր թիվ 1 հետընտրական զարգացում։ Եթե սրան զուգահեռ Նիկոլը կգա կասի ես սահմանադրություն եմ բերում, բան կասենք մի րոպե ապե։ Նախ պետքա սահմանադիր ժողովը ընտրվի։ Սահմանադիր ժողովը դա ոչ միտեղ գրանցած չի որպես մարմին, որովհետև ոչ միտեղ չի պլանավորվում, որ սահմանադրությունը տոտալ փոփոխության պիտի ենթարկվի, բացի այդ երկու հոդվածից։ Մենք գնում ենք տոտալ փոփոխության։ Սա անում ենք, սերունդներն էլ մեզի կօրհնեն զատո այդ աշխատանքի համար։ Իսկ այն սերունդը, որ դա կանի, կկոչվի հիմնադիր սերունդ, որովհետև այդ նոր սահմանադրական կարգը հիմնադրողները կլինեն։ Էս է ձեզ պատմության մեջ մնալու ընտիր առիթ։ Եկեք անենք։ Չեմ ասում կարանք թե չենք կարող, ասում եմ ուզում եք, թե չեք ուզում։ Թերևս այսքանը։ Շնորհակալություն, ամենալավ բաները։ Միշտ նոր հանդիպում։ Առաջիկայում, ի դեպ, Էդմոն Մարուքյանին արդեն զանգել եմ, երկու բառով ասեմ։ Էդմոն Մարուքյանին արդեն զանգել եմ։ Հայկ Դորունցի հետ հանդիպել եմ հիմնադիր հանրային դաշինք, այդ սահմանադրության փոփոխության հետ կապված այդ նախաձեռնության հեղինակն է կամ հեղինակներից է։ Հայկի հետ հանդիպել եմ, Էդմոն Մարուքյանին զանգել եմ, վաղը հարմարացնենք, հանդիպենք, մի հատ քննարկենք այս հարցը։ Արման Թաթոյանից հեռախոսահամարը վերցրել եմ։ Կարծում եմ Արփինե Հովհաննիսյանին էլ պետք է այս հարցով դիմել։ Ուզում եմ առաջի հերթին քաղաքական գործիչներ եւ իրավաբաններ այս թեմայի մեջ նախ իրանց գնահատականը տան, կարծիքը հայտնեն, մի քիչ նվնվան, որտեվ կարծում եմ դա լինելու է անպայման, ինչքան մարդը շատ գիտի, այնքան ավելի այսպես ծանրու մեծ է, երկար է գցում բռնում։ Հա, տերանք ինչ է ստացվում։ Կկապնվեմ, ես էլ խի ասեցի, կկապնվեմ, կասեմ ինչ եմ խոսացել, ինչ եմ պայմանավորել կամ ինչ եմ քննարկել Էդմոն Մարուքյանի հետ, Թաթոյանի հետ, Արփինե Հովհաննիսյանի կոնտակտները չունեմ ու հələ որ մի քիչ մտածում եմ այս երկուսի հետ խոսամ, տեսնեմ ինչ են ասում, հետո նոր Թաթոյանի հետ եկող շաբաթ պիտի զանգեմ, հանդիպենք։ Ну, այսքան բան, թերևս այսքանը։ Ժողովուրդ ջան, քարը փեշներիցս թափենք, ձեռ ձեռի տանք, մեր երկիրը կառուցենք, սարքենք, մի կողմ թոնենք բազմաթիվ նեգատիվ բաներ ու տենանք ինչ ենք անում։ Թե չէ ամեն անգամ ֆռալ ասել, դե սահմանադրությունը տենց ա, դե հիմա տենց ա, դրա համար էլ սենց ա, այդ տենց չի լինի։ Всё։ Բարի գիշեր, միշտ նոր հանդիպում։